Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Ձեզանից յուրաքանչյուրը կյանքում գոնե մեկ անգամ հանդիպել է ձեր այդ պայծառափայլություն ինտուիցիային, սակայն չի հասկացել, թե ում հետ գործ ունի։ Ասում են, գերզգայուն մարդկանց մոտ պատկերը բոլորովին այլ է։ Նրանք կարողանում են տեսնել, լսել և զգալ գրեթե ամեն ինչ։ Միթե ողջույն, այսօր մենք կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Նա դեռ մանկուց սիրել է իր գլխին արկածներ մոգոնել։ Էքստրիմն ու համարձակությունը նրա կյանքի մշտական ուղեկիցներն են։ Հանուն արդարության պատրաստ է վտանգել նույնիսկ սեփական կյանքը։ Ազատատենչ այս կնոջ կարգախոսը ուրիշների ազատությունը չսահմանափակելն ու պահպանելն է։ Սիրում է բնություն և ունի բնական քարերի փոքրիկ հավաքածու։ Մեր այսօրվա հյուրն է նոր քաղաքական մշակույթ կուսակցության նախագահ Անի Զախարյանը։ Ողջույն, համեցեք։ Ողջույն։ Քիչ առաջ ես նշեցի, որ դուք ունեք փոքրիկ քարերի հավաքածու, սիրում եք բնություն, այսինքն բնական քարերի։ Տեղյակ եք, որ քարերը ունեն շատ լավ հիշողություն և էներգիա։ Այո, այո։ Դա էլ պատճառներից մեկն է։ Գուցե, ես էլ շատ էներգետիկ անձնավորություն եմ, երևի ինչ որտեղ էներգիայի հետ կապված որևէ բան ինձ իսկապես ծկում է և ինչ որ մի բան ասում է։ Սիրով եք եկել մեր ծրագրին։ Իհարկե, իհարկե, և շատ մեծ հետաքրքրությամբ։ Իսկ ում հետ եք եկել։ Եկել եմ իմ լավ ընկերոջ հետ, որը Հովհաննես Չեքիջյանի կապելայում երգում է, Արսեն Մուրազյան, երգիչ, և գրողների միության անդամ, իմ կուսակցության, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության կանանց խորհրդի անդամ Անուշ Հարությունյանի հետ։ Տեղյակ եք, որ մեր տաղավարում բավականին իշխում է էներգիան և գուցե հաղորդման ընթացքում հնչեն կարծիքներ կամ ինֆորմացիա, որը որ ձեզ դուր չգա։ Ինչու ոչ, ամեն ինչի պատրաստ ենք, ես չեմ վախենում ճշմարտությունից։ Շատ լավ, ես ձեզ տեղեկացնեմ, որ դուք ունեք ընդամենը մեկ հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը որ ձեզ հաճելի չէ, սակայն ընդամենը մեկ անգամ։ Պարզ է, պարզ է։ Տեսնենք, թե փորձագետներն ինչ բացահայտումներ կանեն հենց ձեզ համար։ Միասին ծանոթանանք նրանց։ Կարեն Ափոյան, պայծառատես լուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Մարիամ Մերաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակն, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Գաբրիել, ձև և սպիտակ մոգ, նա գուշակում է տառո քարտերով, հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Վահան Մելիք Փարսադանյան, յոգ պայծառատես, կարդալով և բացահայտելով գաղտնի գրերը գաղտնագրական յոգայում, Վահանը հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, նարեկաբույժ, չկա այնպիսի ձեռք, որը չկարողանա կարդալանի, նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանք չեն տեսնում և չեն լսում միմյանց, և որ ամենակարևորն է,
Նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։ Եվ այսպես 5 արտասովոր, յուրահատուկ, սուպեր ունակությունների տերմարդիկ, ովքեր ընտրվել են մի քանի տասնյակից, փորձելու են մերկացնել ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով այս պահին գտնվում է գաղտնի սենյակում և հետևում է մեր փորձագետներին։ Ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների առջև դրված է հետևյալ խնդիրը։ Նրանք պետք է կարողանան գուշակեն մեր հյուրի սեռական պատկանելիությունը, արտաքին տվյալները, հասակը, մազերի և աչքերի գույնը։ Այս փուլում փորձագետներին կօգնեն բոլոր այն նյութերը, որոնք նրանք նախապես խնդրել են գաղտնի հյուրից։ Այս պահին բոլորին կխնդրեմ դնել ականջակալները, բացի Վահանից։ Վահան, ինչ եք խնդրել մեր գաղտնի հյուրից։ Այսօր մեր անծանոթ հյուրից ես խնդրել եմ իր անձնական օրագիրը և ականջի նկարը, որպեսզի կարողանամ կոնտակտ հաստատել նրա հետ։ Եվ այսպես ինչ է ձեզ պարզ։ Տղամարդկային աուրա։ Բնականաբար կին է նստած ձեր առջև։ Հետաքրքիրն այն է, որ կանացի կառուցվածք ունի։ Դա ճիշտ է։ Բարդ է այս անգամ մեր հյուրը, ինքը կանաչ աչքեր ունի, շատ ծիտիկի նման խաղացող հետաքրքիր կոցարձականաս չի ու հաներ չի։ Իմ աչքերը մուգ շականակագույն են, սև։ Բնականը բաց է։ Այո։ Իմ այունն էլ է բաց, իրան ավելի սևի աղտում։ Հաստ ոտքեր, հաստ հետույք։ Հաստ հետույք։ Փառք Աստծո, երբեք չեմ փողոցել կազմվածքիցս։ Հասակը 1.60-65 մ, 1.71 մ հասակս։ 35-40 տարեկան տղամարդ։ 34 տարեկան կին։ Օրինակ մազերի գույնը։ Տարօրինակ մի բան կա մազերի մեջ։ Ներկված մազեր եմ նկատում։ Այո, ներկվում է։ Փաստորեն տղամարդ, որը ներկում է մազերը։ Ինչ կա, որ հիմա ամեն ինչ հնարավոր է մեր օրերում։ Ժամանակակից տղամարդիկ փոխվել են, հա։ Հուսանք ձեր 6-րդ զգայարանը 2-րդ փուլում ավելի ակտիվ կլինի, շնորհակալություն։ Եվ այսպես Գաբրիել։ Հետաքրքիր կլինի Գաբրիելի կարծիքը։ Դուք ինչ եք խնդրել գաղտնի հյուրից։ Անձնական իր գրիչ։ Մի բան չեմ հասկանում, ես տեսնում եմ կին, բայց կինը ինչ-որ սահմանի վրա, կիսակին, կիսատղամարդ է, դեպես կարելի ասել։ Այո, տղամարդկային կին։ Դե այն գործը, ինչով ես եմ զբաղվում, միանշանակ հատուկ եմ տղամարդկանց։ Կամ էլ կին, որը շատ տղամարդկային կին է։ Այո, շատ հաճախ կանաց կերպիս դուրս են գալիս։ Ու 163-ից մինչև 169-ը։ 1.75 մ։ Այո։ Քաշը 56-ից 65։ 56։ Մազերը, ու ճիշտ ասած, բնական գույնը չեմ կարողանում որոշեմ, որովհետև ներկում են։ Այո։ Հիմիկվա գույնը պետք է որ բաց լինի։ Այո։ Այո, դա ճիշտ է, բաց է։ Կարի գլազա։ Դա ճիշտ է, մուկ։ Այո։ Այսքան էլի։ Ահագին ճիշտ բան ասեց։ Սա ավելի մոտ է։ Շնորհակալություն։ Միանշանակ։ Վստահ եմ, երկրորդ փուլում ինֆորմացիան ավելի շատ կլինի։ Անի։ Անի։ Կնոջ խոսքը ավելի հետաքրքիր է։ Ինչ կարող եք դուք ասել։ Դատելով ձեռքի նկարին, ես միանգամից կասեմ, որ նա կին է։ Շատ ճիշտ։ Բայց շատ ուժեղ տղամարդու էներգետիկա ունի իր մեջ։ Լիովին համաձայն է։ Դուք անուշ ես։ Բարձրահասակ է։ Այո։ Այո, բարձրահասակ։ Բավականին խոշոր դիմագծերով։ Այո։ Բաց շագանակագույն աչքերով, սպիտակ մաշկ, ու այսպես… Այո, մաշկը սպիտակ։ Խոշոր, իհարկե նորմալ կազմվածքով։ Համ բան։ Շնորհակալություն Աննի։ Լրիվ ճիշտ ասես, լրիվ ճիշտ։ Եվ այսպես Մարիամ, հերթը ձերն է։ Հոգեբանն է։ Ես հանձնարարել էի առաջին փուլի համար մասնակցի նկարելու ինքնանկար և վերցնելու մատնահետքեր։ Մատնահետքերից նա հրաժարվել է, որը նույնպես վերլուծության արժանի է։ Սկսենք ինքնանկարից։ Ամեն օր չէ, որ կարելի է հանդիպել նման ինքնանկար ունեցող մարդկանց։
որը որ ամբողջությամբ սեռ է պատկերված։ Եվ այսպես, գաղտնի հյուրը, կարծում եմ, իգական սեռի ներկայացուցիչ է։ Ինն է միանշանակ։ Ասթենիկ տիպին է պատկանում, սլակն է փաստում այդ մասին։ Հոգեբանը չի կարող սխալ։ Ասթենիկ տիպի կանայք բարձրահասակ են, մինչև 1.70, 169-ից 1.70-ի սահմաններում։ Լրիվ ճիշտ։ Տարիքը մինչև 35 տարեկան, ոչ ավել։ Քանի տարեկան է։ 35 մինչև։ Լրիվ ճիշտ։ Հարթ, ոչ փարթամ կրծքավանդակ։ Այդ մի հարցում է լրիվ ճիշտ։ Երկար ընդգծված վերջույթներ։ Ինչպես այս առիթով տեսության հեղինակ Շելդոններ ասում, նեղ ուսեր եւ նեղ ճակատ։ Ճակատը ոչ այնքան նեղ, բայց ուսերը նեղ, դա ճիշտ է։ Ասթենիկ նմանատիպ ինը նման սեքսուալ նշաններով կարելի է հետեւյալ կեր բնութագրել։ Կին սեքսուալ շեշտվածությամբ։ Այսքանը։ Լրիվ ճիշտ։ Իսկ մատնահետքերից հրաժարվելը, կարծում եմ, այն էր, որ նման սիմվոլներով ինչը որ մենք տեսնում ենք, մատնահետքերով կտեսնենք ավելի խորացված։ Այսինքն սեփական սեռի հետ թաքցնելու միտումը նրան ստիպել է չտալ մատնահետքերը։ Հետաքրքիր էր, Մարիամ, ամեն դեպքում հաղթում է գիտությունը։ Այո։ Կարեն, Հայլինան, այո։ Առաջին փուլի համար ես մեր հյուրից խնդրել եմ, որպեսզի ինքը նայի հայելու մեջ։ Շատ հարուստ էներգիայի էներգետիկ դաշտ ունի։ Այո, շատ։ Ավելի շատ տղամարդկային, բայց այնտեղ մի նուրբ գիզ կա, որը ինձ համոզեց, որ ինքը կին է։ Ուժեղ կանեք, նույնպես կին են։ Հասակը մոտ 168-73։ Այ դա ավելի մոտ է։ Նիհար, նրբակազմ։ Նրբակազ, նիհար, ճիշտ։ Նշաձև աչկերով։ Այո, լրիվ ճիշտ։ Արտահայտված շրթունքներով, մի քիչ սուվիլիկտով։ Այո։ Տեսնում ես, Հայլին իրան նարեց։ Այո։ Ունի շատ խորտավոր ժպիտ։ Հայլու այդ մեջ արտացոլված պատկերը մնացել էր փաստորեն։ Տարիքը մոտ 30-ից 35։ Այո, ճիշտ։ Աչկերը մուկ գույնի են։ Շատ ճիշտ է, մուկ։ Մազերը մի քիչ բաց, հավանաբար ներկած։ Այո։ Առաջ փուլի համար այդքան։ Կարելի ասել իմ պատկերը լիարժեք ասեց կերպարը, հա։ Շնորհակալություն, Կարեն, դեռ կհանդիպենք երկրորդ փուլում։ Տեսնում ես, Հայլին հիշողություն ունի։ Պահել էր ու տվեց, տվյալներ։ Բոլոր փորձագետները առաջին փուլում բնութագրեցին մեր հյուրին այնպիսին, ինչպիսին տեսել եւ զգացել էին։ Գաղտնի հյուրի դիմանկարը կարծես թե նշմարվում է։ Իսկ ես գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու մեր գաղտնի հյուրի հետ։ Հնչեցին կարծիքներ ձեր մասին։ Այո։ Ինչ կարծիքի եք դուք։ Կարծում եմ բավականին մոտ էին բոլոր մասնագետներն են, միայն առաջին տղամարդը սխալվեց եւ հատկապես մոտ էին այն առումով, որ կին է, բայց ինչ որ տղամարդու էներգետիկայով եւ ինչ որտեղ այն մասնագիտությունը, որ ես եմ ընտրել, քաղաքականությունը, իսկապես պահանջում է ուժեղ որակներ, որոնք ավելի շատ կյանքում պատահում են տղամարդկանց մոտ։ Սակայն ինձ մոտ նույնպես առկա են, ուստի ես զբաղվում եմ նաեւ այդ գործով։ Ում խոսքներ ավելի հստակ, տիպիկ եւ մոտ։ Մարիամը շատ ընդհանուր այդ տեսակը, որ պատկերեց, որ սիրում են այսպիսի կանայք, միանշանակ Մարիամներ, որ միանշանակ ասեց կին է, մնացածները մի քիչ այսպես տատանումներով։ Սեքսուալության առումով ինչ կասեք։ Դե եթե կին, ուրեմն սեքսուալ։ Ինչ սպասումներ ունեք երկրորդ փուլից։ Կցանկանամ, որ հնարավորինս ավելի, այսպես ասած, էներգետիկ իմ դաշտը իրենց վրա ազդի եւ իրենք ավելի շատ տեղեկություններ տան, ինձ էլ շատ հետաքրքիր է լսել, թե ինչ կասեն։ Իսկ մենք կհանդիպենք արդեն երկրորդ փուլում։ Թե ով է այսօրվա գաղտնի հյուրը, գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Տղամարդկային աուրա։ Կիսակին կիսատղամարդ։ Կին սեքսուալ շեշտվածությամբ։ Նորմալ կազմվածքով։ Հարթ, ոչ փարթամ կրծքավանդակ։ Հաստ ոտքեր։ Հաստ հետույք։ Հաստ հետույք։ Աչկերը ցիտիկի նման խաղացող։ Կարի գլազա։ Բավականին խոշոր դիմագծերով, արտահայտված շրթունքներով, սուրիլիկտով, այդ մի հարցում եմ լրիվ ճիշտ։ Այսքանը։ Առջևում ամենահետաքրքիրն է։
Ում հետ համեմատեց Անի Զախարյանի յոգ պայծառատեսը։ Իշխանուհի։ Դա համարա քայլու բաց է։ Դա համարա ասում համենցած, ես թագուհի եմ։ Այո, ես միշտ ինչ-որ թագուհու իշխանական բան եմ իմ մեջ զգում։ Իրոմանտեկը պարզի, թե ինչ փորձանքից է փրկվել գաղտնի հյուրը։ Գիծը որ կա, այստեղ մի հատ գիծ, ինչ-որ մի ծանր դեպք է եղել նրա հետ, որ հնարավոր է, որ նա ես ասեմ արտիստը վերածնվել է։ Վրա երթի եմ ենթարկվել։ Եվ վերջապես կիմանան քաղաքական գործչի ամենանվիրական երազանքի մասին։ Ինքը շատ է ուզում տղա երեխա ունենալ ու անը գնել մի այնպիսի անուն, որ ժամանակին տիրել է աշխարհը։ Որ ամբողջովին անձինս մեր հայ ժողովրդի հետ ազատությունը այդ հաղթական երկար առաջ։ Այս ամենի եւ ավելի իմասին քիչ հետո։ Դուք դիտում եք 6-րդ զգայարանը։ Մենք վերադառնում ենք։ Առաջին փուլում մեր փորձագետները փորձեցին գուշակել մեր գաղտնի հյուրի արտաքին տվյալները։ Երկրորդ փուլը էլ ավելի է բարձանում նրանց համար։ Նրանք պետք է փորձեն գուշակել մեր հյուրի նախասիրությունները, հիվանդությունները, թերությունները, մեկնաբանել ներկան, անցյալը, ինչու՞ չէ նաև ապագան։ Փորձագետները այս փուլի համար գաղտնի հյուրից խնդրել են որևիցե անձնական իր կամ կատարված գործողություն։ Եվ այսպես, Կարեն, ինչ եք խնդրել գաղտնի հյուրից։ Երկրորդ փուլի համար ես խնդրել եմ գաղտնի հյուրից որևէ անձնական իր, որը նա կգրեր իր վրա, այս դեպքում ժամացույցը, եւ խնդրել եմ նաեւ, որ նա վերցնի այս յուրահատուկ հատկություններով քարը իր ձեռքերի մեջ։ Ես կփորձեմ իր էներգիան զգալ այս քարի միջոցով։ Մարիամ, ես գաղտնի հյուրին խնդրել էի, որպեսզի նա նկարեր իր իրական տունը եւ իդեալական տունը։ Որտեղ որ նա ապրում է եւ որտեղ որ կցանկանար ապրել։ Գաբրիել, դուք ինչ կասեք։ Ես գաղտնի հյուրից խնդրել էի, որ ինքը պլաստինից իրապատկերը սարքի։ Եվ ստացել եմ այդ հեսապ։ Շնորհակալություն։ Վահան, լսում եմ։ Այս փուլում ես ոչինչ չեմ խնդրել գաղտնի հյուրից։ Կկիրառեմ աստրալ անջատում, որը նույն լեթարգիական քնի կոմայի վիճակն է։ Աստրին գնացող կայնացող։ Միայն կխնդրեի, որպեսզի պահպանեք լռություն, եթե զգաք ինչ-ի՞ ինչ-որ անսովոր բան է կատարվում, խնդրում եմ չմիջամտել, ես ինքս ետ կգամ։ Այս վստահա, որ հետ գալու, կարևորը դա է։ Կարևորը, որ հետ գալու։ Հուսամ իսկապես ետ կգաք, շնորհակալություն։ Անի, ինչպես միշտ բանալի, այս անգամ բանալիների խուրց։ Ասկապան։ Տեղեկացնեմ հարգելի փորձագետներ, որ այդ ամենի համար ընդամենը ունեք 2 րոպե ժամանակ։ Ես թողնում եմ ձեզ մոգական միջավայրում եւ հետեւում ձեր աշխատանքին։ Ժամանակը գնաց։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայու փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը եւ անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձերքի տակ ունենալով անձնական իր տարրո խաղակարտեր եւ անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից եւ թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը, ինչքան էլ որային դաժան։ Շարունակում ենք 6-րդ զգայարան հերուստա շոուն, ես ազդարարում եմ 2-րդ փուլի սկիզբը։ Եվ այսպես, հարգելի փորձագետներ, ձեր ժամանակը սպառված է, բոլորին կխնդրեմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Տակքի անձնական կյանքից ինչ կասեմ, էլի։ Անձնական կյանք այս մարդը չունի։ Անձնական կյանքը առայժմ ոչ ամուսնացած չի։ Ինքը իր անձնական կյանքը տեսնում է ուրիշ բաների մեջ։ Ինչ որ պատրիոտիկ, ակտիվ, ինչ որ շարժ ու ձևի մեջ։ Պատրիոտիկը իհարկե միանշանակ, բայց համատեղում եմ անձնականի հետ։ Միգուցե ինչ որ շատ ակտիվ սպորտով է զբաղվում։ Քաղաքականությունը նույնպես սպորտ է։ Հետաքրքիր է իր անցյալի մեջ, որովհետև ինքը անցյալի մեջ ունեցել է կորուստ։
Այո, երկրաշարժին 88 թվականի երկրաշարժին հայր եմ կորցրել Գյումրիում, բայց ինքը այդ կորուստը իր աչքերով չի տեսել։ Ինքս չեմ տեսել որս կորուստը։ Ճիշտ է, իր աչքով չի տեսել։ Շատ ճիշտ։ Շատ ճիշտ։ Ես մի հատ ճորբան եկավ, եղավ ճոր մի հատ տղա, պստիկ երեխա, ուզում էի կապեի այդ պահը յուրի հետ, յուրի հետ չկապնվեց, բայց իրանք իրար արյունակից են գալիս, բայց դա մայրու որդի չեն։ Միգուցե նա ունեցել է եղբայր, որը ներկայումս գույություն չունի։ Ոչ, չի ունեցել եղբայր։ Չէ, մահացել է։ Չունի, երկու քույր են ընդամենը։ Պուտինիցը վետը վզնիկա է։ Միակ ենթադրությունը, որ կարող եմ անել, դա է, որ հորս կորուստը եմ ապնանշում։ Կարելի ասել, որ ինքը մի քիչ շատ ագրեսիվ տրամադրված անձնավորություն է։ Բայց ճշմարտախոս է։ Այո, ինքը շատ է սիրում պայքարել հանուն ճշմարտության։ Ում հանդեպ։ Ընդհանրապես բոլորի։ Միայն թե առիթել։ Եթե չափն անցնեմ, բնականաբար տեղը կտանեմ, ոնց որ հարկնեմ։ Փոքր ժամանակում ինչ որ իրադարձություններ իր կյանքի մեջ եղել են, ոչ այդքան լավ հիշողություններ։ Այո, մանկության հիշողությունները լավը չեն։ Ցավոք դառը մանկություն։ 8 տարեկան եղել, երբ որ երկրաշարժը եղել է, որ լեննականից տեղափոխվել են Երևան։ Բայց նա աշխատում է շատ թեթև նայ այդ ամեն ինչին։ Աշխատում եմ այդքան էլ չնայել դեպի անցյալ։ Սարսափելի աշխատունակ։ Այո, շատ աշխատում եմ։ Շատ։ Եթե ես չաշխատեմ, ես չկամ։ Անձնավորություն, որը ընկած չի ինչ որ գումարայինի նյութականի հետևից։ Ընկած չի գումարայինի հետևից։ Մասնագիտությամբ կարող եք կուշակել։ Արվեստի մարդ չի։ Միանշանակ։ Նման էներգետիկայով մարդիկ լինում են դա պոլիտիկի работники госорганов. Политика. Как функционирует? Постоянно кушают. Нет, не ман сланом мам. Да, секур, тепи уж. Постоянно ничего, я дарцу тюнера катарвум. Лав, те ват. Айт канам? Айо. Что на калцун? Шат чишт, панерас, шат чишт. И в манку цам хит кафат, в курустауне цел. Карен! Փոքր ժամանակ մեր հյուրը շատ ամբիցիոզ, ինքնավստահ երեխա է եղել իր տարիքին ոչ համապատասխան բնավորությամբ։ Դրա համար ինքը իր շրջապատի կողմից, չգիտեմ, արժանացել է նույնիսկ ծաղրի կամ վիրավորանքի, բայց ինքը միշտ պայքարել է, իր ներսում մենակություն է զգացել։ Ոչ բոլորի հետ էի շփվում, ոչ բոլորն էին ինձ հետաքրքիր։ Տեսնում եմ, որ դպրոցական տարիքում իր այդքան էլ լավ մանկություն չի ունեցել, դժվարություններով է անցել մանկությունը։ Կորուստ եմ տեսնում հարազատներից, որ իր կյանքի վրա մեծ ազդեցություն է թողել։ Բացասական շատ էր ավել, ծնողներից մեկը, հավանաբար իր ծնողներից մեկն է մահացել, հայրն է։ Տեսնում եմ գյուղաքաղաքային մի ճանապարհ, որտեղ սենց ոչ բարեկարգ ցեխոտ միջավայր է, որ ինքը դպրոց է գնում գալիս։ Այո, այդ իմ դպրոցի ճանապարհը Գյումրիում, չեք պատկերացնում ինչ վիճակում էր գտնվում, որ անցնում էինք, գրեթե, չգիտեմ, ինչ հաղթահարելով ինչ մի ճանապարհներ էին, ու ճիշտ է։ Ինչ հետ մի դեպք է տեղի ունենում փոքր ժամանակ, ինքը շատ է սոված լինում, ուզում է սովը հագեցնի ու հաց է ուզում վերսնի մի տեղից ու իրեն դրա համար պատժում են։ Այդպես պոնտենց բան եղել է։ Դառը մանկություն։ Ինքը իրեն միշտ նմանեցրել է Ժաննա Դարկի հետ։ Այո, շատ ճիշտ։ Եվ այդպես էլ այդ անունն էլ տալիս է իրոք Ժաննա Դարկի անունը։ Դա միանշանակ, սպասում եմ հարմար պահի նմանատիպ դրսևորման համար։ Իր էներգիայով գտնելով թուրը համարեց, որ ինքը միսիոներ էր, նույնպես մեր հերոսի հետ ինչ-որ մի բան է կատարվել, որ ինքը համարում է իրեն միսիոներ և այս ազգին, այս ժողովրդին շատ բան ունի տալու։ Ինքը պայքարում է ազատության համար։ Մեծ ակնածանքով եմ վերաբերվում մեր հյուրին։ Կարեն արմատներով որտեղից է։ Հայրենակցական բան եմ զգում։ Մեր հյուրը Շիրակ աշխարհից է։ Գյումրին Շիրակն է։ Որովհետև ես էլ եմ այնտեղից։ Հարազատություն զգացի, ես մարդու նկատմամբ եմ։ Գյումրիից է, փաստորեն Շիրակ։ Հարազատություն զգացի դրա մեջ ու նաև զգացի այն տառապանքները, որ Գյումրին տեսել է 88 թվի երկրաշարժին։ Ինչպես բան, իմացա։ Ինքը ունի
էքստրասենսոր հատկություններ։ Այո, շատ ճիշտ է։ Կապ ունի աստրալ աշխարհի հետ, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ինքը խորտավոր երազներ է տեսնում։ Շատ հաճախ է տեսնում երազներ միջերկրից։ Մի շատ-շատ հետաքրքիր երազ եմ տեսել, որ իբր լույս է, լույս, շատ ուժեղ լույս ու մի երեխա մոտենում է ինձ ու մի 7-8 մետրանոց մեր հայկական դրոշը դնում է ձեռքս։ Ու ես այդ դրոշը առած, այսպես գնում եմ դեպի այդ արևը, ինչ գիտեմ, հետաքրքիր է շատ։ Երազի միջոցով հաղորդակցվում է աստրալի հետ և իր երազները իրականանում են։ Այո, առաջի փուլում ասեցի, որ էներգիա կար, ես հասկացա, որ ինքը կին է, դա իր կանացի խորամանկությունը, որ ոչ մի տղամարդ չունի։ Այո, ինքը կյանքում խաղում է։ Այ, մի քանորավատ իրան այդ բարերը մեկը ասելա, դու լավ խաղում ես։ Կարելի այդպես ասել։ Ինքը ամուսնացած չի։ Ահա։ Չի ամուսնանալու։ Վայ, ես ինչ բաներ։ Որովհետև ինքը այդ տեսակն է, որ միայնություն է սիրում։ Վայ, դե իմ ազատությունն եմ սիրում, եթե մինչև հիմա չեմ ամուսնացել, չեմ ցանկացել ամուսնանալ։ Գիտակցաբար կարևորում եմ ընտանիքը, բայց իմ էությամբ ավելի ազատ մարդ եմ։ Ինքը շատ է ուզում տղա երեխա ունենալ։ Ճիշտ է։ Ու անունը դնել մի այնպիսի անուն, որ ժամանակին տիրել է աշխարհը։ Հոր անունը։ Հորս անունն եմ ուզում դնել։ Ինչ էր հոր անունը։ Ալեքսանդր։ Դա հավանաբար Ալեքսանդր Մակեդոնացին կլինի։ Իրա պապայան Ալեքսանդր։ Այո։ Այո, Ալեքսանդր Մակեդոնացին։ Նույնպես ազատատենչ, նույնպես աշխարհի տիրակալ, որ ամբողջովին հանձինս մեր հայ ժողովրդի այդ ազատությունը, այդ հաղթական երբար առաջ։ Եվ հորս անունն է հենց։ Իղ ձեր երազանքները կամ իր նպատակները, որը ինքը չի կարողանում իրականացնել կամ դեռ չի ասել դրան, իր երեխայի միջոցով ուզում է ոնց որ հանրությանը օգնած լինել։ Շատ ճիշտ բաներ ասեց, հատկապես այս պահը, իսկապես այսպես անձնական զգացողություն եմ, որ անգամ հուզվեցի։ Վիրական զգացմունքներին են դիպչում մարդը, բնականաբար չես կարող չհուզվել։ Շնորհակալություն։ Ընտրեմ։ Կարենը լիարժեք մասնակետ է, որը իսկապես պիտի լուրջ դեր ունի անելու մեր իրականության մեջ։ Ես ոչ մեկին չեմ ասել, հասկանում ես, դա միայն իմ ապրումներն են, եւ ես մարդը ասում է դա ապրումներս։ Բա ես մենք չենք հավատում նման երևույթները։ Վահան, վերջապես խոսքի իրավունքը ձերն է։ Լսենք, տեսնենք, ինչ ասի մեր մյուս մասնակիցը։ Ես հիմա հարմար դիրք ընդունեմ, որպեսզի չունգնան։ Ընտրեմ։ Ես հիշեցնեմ հերուստադիտողին, որ Վահանը խնդրել էր ցանկացած դեպքում չմոտենալ նրան, չդիպչել նրան, որովհետև նա գտնվելու է աստրալում, բայց անպայման կվերադառնա։ Վերջապես, դուք մեզ հետ եք։ Հիմա պետք է նոր վերադառնամ։ Վահան, ձեզ հետ ամեն ինչ կարքին է։ Տեսնենք, ինչ մտքերով է վերադարձել։ Կարծես թե նա դեռ մեզ հետ չէ, չի վերադարձել, թերևս սպասում ենք։ Եվ այսպես, Վահան, ամեն ինչ լավ է ձեզ հետ։ Բարև ձեզ։ Բայց ցույլ հետ եկար։ Իհարկե։ Ես ռոպես գացի, որ շատ սփռտնեցի ու վախեցար հայելի մեջ նայդ։ Ոյ, վախեցրիք։ Կարևորը վերադարձավ։ Մասա, օրինակ, ինձ համար ես ոնց որ չեմ հավատում ես մարդու ապրումները։ Նոր մատերիական իրականության մեջ արագությունները շատ մեծ են։ Այս իրականության մեջ այն ինչ տևում է մի քանի ժոպե, այնտեղ նույն գործողությունները հնարավոր է կատարել մի քանի ժամ։ Դա նույնն է, ինչպես
խոր քնի ժամանակ, երբ որ երազը տևում է մի քանի վայրկյան իրականում, բայց երազում դու տեսնում ես շատ-շատ բաներ։ Ինչ տեսակ դուք ձեր երազում։ Առաջինը, որ ես տեսա, ուղղեմ իմ սխալը, մեր անծանոթ հյուրը կին է։ Ճիշտ է։ Դրվագներ տեսա իր կյանքից, գյուղական միջավայր։ Տատիկի տունը, շատ է պատմել, որ տատիկի տունը գնացել։ Ծառեր, դաշտ, նույնիսկ ցեխոտ ինչ-որ վայրեր։ Ամենայն հավանականությամբ մեր գաղտնի հյուրը ծնվել և ապրել է գյուղում։ Գյումրիում, բայց տատիկի տունը գյուղում է եղել։ Եթե հաշվի առնենք, որ Գյումրին 88-ից հետո վերածվեց գյուղի, միջադեպ է եղել դպրոցում, ընկերուհու հետ շատ ուժեղ կռվի մեջ են գտնվել։ Այո։ Ինչ որ տղայի պատճառով։ Տղայի պատճառով։ Պատճառել է տղայի համար կռվել։ Կռիվներ եղել են, բնականաբար եղել են։ Շատ կռվարար է։ Դպրոցում անընդհատ կռիվներ է սարքել, տղայական բնավորություն ունի։ Լրիվ ճիշտ է, լրիվ։ Ես հաշտվողներից չէի, ես միշտ բարձրաձայնում եմ և ասում եմ, այսպես պետք է լինի։ Դպրոցում էլ վատ է սովորել, բայց կարողացել է պայքարել, անգիրանել, սովորել, հասնել, ու եթե մի բան մտքին դրեց, անպայման կանի։ Այդ մեկը ճիշտ է, այդ մեկը ճիշտ է։ Հատկապես ինչ որ մարդկանց հետ խոսելիս, զրուցելիս, նա ձգտում է անպայման իրենը պարտադրի։ Այո, իշխող բնավորություն ունեմ, չեմ հերքում։ Ես ամեն ինչը գալիս է իր նախորդ կյանքից, ինքը նախորդ կյանքում եղել է իշխանուհի։ Դրա համար է քայլում այդպես։ Դրա համար է ասում ամենթատ, ես թագուհի եմ։ Այո, ես միշտ ինչ-որ թագուհու իշխանական բան եմ իմ մեջ զգում։ Հիմա էլ է իրան թագուհի զգում, հիմա էլ է իրան թագուհի զգում, ճիշտ է։ Բնականաբար սովոր հրամաններ տալու, իրեն ենթարկելու և այլն և այլն։ Շատերը իր այդ բնավորության մեջ կնկատեն ինչ-որ շիզոֆրենիայի հոգեկան հիվանդության հատկանիշներ, բայց դա թե չի։ Իրեն տեսա թագը գլխին, ճիշտ է, երկար սպիտակ, այ քո հագուստին ման, բայց սպիտակ։ Միշտ երազել եմ միջնադարյան այդ ժամանակաշրջանում ծնված լինել, որ այդ զգեստները կրեն։ Ինքը անընդհատ փնտրում է իր ինչ-որ մեկին, սեր է փնտրում կյանքում, բայց ոչ մի կերպ չի կարողանում գտնել։ Այո, սեր փնտրում է։ Որ փնտրում է, դա համամիտ են։ Ապագայի մասին ինչ կասեք։ Կլինեն մեր կյանքում փոփոխություններ և ինքը այդ գործընթացի մեջ իր տեղն ու դերակատարումը կունենա։ Բրավո։ Ինչ լավ։ Բրավո, շատ լավ։ Ես էլ ինքս զգում եմ, որ պիտի փոփոխություններ լինեն և ես պիտի լուրջ մասնակցություն ունենամ դրան։ Կարելի է մի քիչ հանգստանալ։ Իհարկե, պարտադիր է, դուք հանգստացեք, միայն թե ականջակալներով։ Շնորհակալություն։ Արդարացրեց իրեն, առաջի փուլի համեմատ, արդարացրեց։ Եվ այսպես Անի։ Անի խոսողը, ոչ թե մեր Անին։ Հա։ Գուշակը։ Հա։ Ուրեմն այսպես, փոքր տարիքում այստեղ այս գիծը որ կա, այստեղ մի հատ գիծ, եթե այն ավելի բացես է սկսվել, ապա ես հանգիստ կասեի, որ նա երկկողմանի ծնողազուրկ է, բայց այն սկսում է ավելի ներքևից, կասեմ, որ նա փոքր տարիքում ինչ-որ մեկին կորցրել է։ Այո, 8 տարեկան հասակում կորցրել է հորը։ Շատ երիտասարդ տարիքում, երևի դպրոցական տարիներին, հա, ինքը անթատ ինչ-որ ստրեսներ է ունեցել։ Երկրաշարժը հենց ստրեսն է։ 8 տարեկան ա եղել, որ երկրաշարժը եղել է։ Ու բացի այդ մի փոքր հասուն տարիքում, ինչ-որ մի ծանր դեպք է եղել նրա հետ, որ հնարավոր է, որ նա, ես ասեմ, կարծես թե վերածնվել է։ Այո, մի անգամ վրա երթի եմ ենթարկվել և փառք Աստծո… Հիմի դա եղել է մարմնական, թե հոգեպես, վստահ չեմ կարող ասել, բայց այդ նշանը կա։ Դուք ասացիք… Դրա մոտ երկրորդ կյանք եմ տեսնում։ Շատ ճիշտ է։ Այո։ Ինչ վերաբերում է մասնագիտությանը, նա անթատ ուսումնասիրությունների մեջ գտնվող մի անձնավորություն է։ Նրա մոտ ես տեսնում եմ մի տեսակ երեք ուղղություն, երկու տարբեր մասնագիտություններ, լրիվ տարբեր մասնագիտություններ, որոնցից մեկը իր մեջ արդեն ունի երկու ուղղություն։ Համալսարանում դասախոսում է կենսաքիմիա և անթատ զբաղվում է
գիտական աստիճան աշխատանքները։ Երկրորդ մասնագիտությամբ նաև դերասանուհի եմ, թատերական եմ ավարտել։ Բնական գիտությունների հետ կապված կատաղանդ։ Կենսաբանական գիտությունների թեկնածու եմ։ Եվ նրա կոչումները հաստատ գալիս են այդտեղից։ Այո, համալսարանից։ Ինքը անելու է մի քայլ, այստեղ կա բուժման հետ կապված գիծ, որ ամեն մարդ չի ունենում։ Ես չգիտեմ, թե հայտնագործություն կանի, թե ինչ կանի, ես չեմ հասկանում, բայց իրեն այստեղ էլ է սպասվում փառք։ Դու գիտես չէ՞, որ առնետերի վրա ու իշխանձկերի վրա փորձ են անում լեկեմիայի հիվանդությունը կանխելու համար։ Լեկեմիայի բուժման ուղղությամբ լուրջ հետազոտական աշխատանքներ եմ կատարել։ Հենց հիմա այդ փորձերը գնում եմ համալսարանում։ Անգամ ես նրան տեսա ինչ-որ լաբորատորիայում։ Այո, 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 հենց հիմա ես լաբորատորիայում աշխատում եմ։ Խալաթով։ Հիմա չգիտեմ, նա իրոք խալաթ կգրում է թե ոչ, բայց խալաթ կգրում է սպիտակ։ Այնտեղ կար նաև մի տղամարդ, էլի բացահասակ բավականին բարետես, սպիտակ, շատ էսպես քիչ մազերով։ Այո, այո, մեր ամբիոնի վարիչներ, ակադեմիկոս Միսակար Շամիթ Ավցյանը։ Եվ մի կին, ցածրահասակ թուխ, լիքոտ, երևի ակնոցներ է գրում։ Եվ թուխ կանայք էլ ունենք, այո։ Նաև ես տեսա մի այլ բան, ինչ-որ այսպես մեզ լայն սեղան, որտեղ նստած են, սեղանը բաց փայտի գույն, այսպես լայն ուտեր։ Այո, դա մեր կուսակցության գրասենյակի սեղանն է, բավականին լայն սեղան, որտեղ ժամանակ առ ժամանակ հանդիպումներ են տեղի ունենում և քննարկումներ։ Ինչ վերաբերում է անձնականին, ինքը շատ բծախնդիր է, դա նշանակում է, որ ինքը դժվար ինչ-որ մեկին հավանի։ Աստեր մեր բախտը բերել է, որ մեզ հավանել Արսենյան։ Ինքը ունի այնպիսի մի բնավորություն, որ ես վստահ կասեմ, տղամարդիկ իրենից ուղղակի վախենում են։ Այո, շատ տղամարդիկ ինձանից վախենում են։ Վախենում են, չգիտեմ, երևի թե ինքը շատ համարձակ։ Լսենք, տեսնենք։ Նա դեռ չի հավանել որևէ։ Լսեք, ես նրան այսպիսի մի խորհուրդ կտամ, որ նա տղամարդու մոտ իր շատ խելքը ցույց չտա։ Մարդու իր խելքը չի ցույց տա։ Մենք դա արդեն վաղուց ենք հասկացել։ Նա սեր ունեցել է, որը կորցրել են։ Այո։ Այո, առաջին սերը միշտ կոտ է գնում, ինչպես ասում են։ Նա ապրում է երկու աշխարհներում, մեկը այն, ինչ որ մենք ենք տեսնում, եւ նա ունի մի աշխարհ, որի մասին միայն ինքն է իմանում, այստեղ այս նշանը։ Եվ ինքը գիտի այդ աշխարհի մասին, դա նրա գաղտնի հեքիաթների աշխարհն է։ Այո, ունեմ երազանքների կողտրիկ մի անկյուն, որը ոչ ոք այդտեղ չի կարող թափանցել։ Որը ոչ ոք չպետք է իմանա, դա նաև կապված է իր ինչ-ինչ բարդությունների հետ։ Միգուցե ինչ-ինչ երազանքներ, որ ինքը չի հասնում, ինքը այդ իր փոքրիկ շատ գեղեցիկ հեքիաթային գաղտնի աշխարհում ինքը դրանք իր ձևով կարողանում է ձևավորել։ Ինձ շատ ճիշտ ասեց, շատ ճիշտ ասեց։ Շատ-շատ լավ ասեց, բայց նա Ալեքսանդրա վերջն է, նրանների շատ չոտկի ասեց։ Առանձնապես էլ բան չունեմ ասելու։ Շնորհակալություն։ Մարիամ, հոգեբանը տեսնենք ինչ ասում։ Այս փուլի համար հանձնարարել է երկու տիպի նկարներ՝ իրական և իդեալական տան պատկերների հետ կապված։ Բոլորիս ներսում կա մի քանի տիպի ես։ Դա մեր իրական եսն է, այն եսը, որին ձգտում են, մասնագիտական եսը, սեռական եսը։ Այս նկարներում ես ոնց պտտվում եմ, չեմ տեսնում անձնավորություն, չեմ տեսնում մասնագետ, միայն պտտվում եմ տվյալ մարդու սեռի շուրջ։ Ինչ է կանում։ Ինչ եմ տեսնում նրա իրական տան պատկերում։ Տեսնում եմ հայրական տունը։ Եվ հասկանում եմ պատուաններից, որ տվյալ տիպի մարդը աշխարհը ճանաչել է գրքերի, գիտության միջոցով։ Նրա մոտ գիտությունը առկա է։ Հայրն էլ է գիտնական եղել, ճիշտ է։ Իսկ հայրական տունը նշանակում է, որ նա դեռ այնտեղ է։ Կոնկրետ այս նկարում, որ նա այնտեղ չէ։ Նա ունի արդեն այն անկյունը, որտեղ, որը որ ինքն է ստեղծել, բայց ինչ ենք մենք տեսնում որպես պրոբլեմ, որպես խնդիր հայրական տանը։ Ես տեսնում եմ երերում փոփոխված պատկերներ, երեք տիպի տան պատկերներ։ Ես կարծում եմ, որ մեր գաղտնի հյուրը աղետի գոտուց է։ Տան բոլոր մասերը շարժված են, այսինքն կամ նա աղետի գոտուց է, կամ երկրաշարժը նրա ներսում։ Տեսնում ես, ինչքան շարժված։ Ես փաստում եմ, որ նա կարող է լինել կամ Գյումրիից, կամ ուրեմն Սպիտակից։ Բրավո,
Գյումրի շատ ճիշտ է։ Առադառնալով նորից ինքնանկարին ասեմ, որ հյուրը եսը գրելուց օգտագործել է փոքրատառեր, այսինքն արմատում անձի գոյություն ունի ցածր ինքնագնահատական։ Ոչ թե ցածր ինքնագնահատական, այլ մարդ, ով որ չի սիրում իր անձը գերագնահատել ուրիշից։ Ես ինձ երբեք բարձր չեմ դասում մնացածից։ Ինչու են այսպես շեշտված իր սեռի վրա եւ անդադանդ գծում է։ Ես կարծում եմ, որ նրա մոտ կա տաբու կապված հակառակ սեռի ծնողի հետ։ Այս թեման նա փակել է։ Տեսնում ես նկարից։ Նա ունի կոնֆլիկտ որոշակի մերժվածության տեսքով մի սեռի կողմից, եւ ամբողջ ինքնանկարը, ես ձեր ուշադրությունը ու դրա վրա հրավիրել, սեռական ակտ է պատկերված։ Այսինքն, իր եսի առանցքից գնացող սլակները ուղիղ իր սեռի կենտրոնը, համապատասխանաբար դա սեռական ակտն է, ինչ է մեզ ցույց տալիս նրա իդեալական տան պատկերը։ Իդեալական տան պատկերում կրկին չեմ զգում տաքուկ, չեմ զգում էմոցիաներ, հույզեր, չի տալիս մեզ նկարը իր ամբողջ դետալներով, յուրաքանչյուր դետալ ունի իր կոնկրետ մեկնությունը։ Այստեղ տեսնում ենք տան գլխին անկողնուն նման պատկեր, տան տանիքում վերևում դնել անկողինը, միանշանակ փաստում է, որ տվյալ անձի մոտ հարկա է պահանջմունքների անբավարարվածություն։ Նա ամբողջ հարցերը վերում կենտրոնացնում է այստեղ։ Ճիշտ է, մարդ չկա վերջում նկարել, ինչի՞ չես հասկանում։ Ինչպես է նա ապրում կյանքում, ինչով է նա առաջնորդվում, ինչպես պետք է հասնի իդեալականին, շրջապատելով իրեն փշատերև ծառերով։ Փշատերև ծառերը, այսինքն, հարցակում ուրեմն պաշտպանվում եմ։ Դիմացին ուրա ավելի բարձր գորա։ Տանը տանող ճանապարհը նույնպես հարթ չէ, քարքարոտ, այսինքն անձը գիտակցում է իրեն ինչ է սպասում։ Դե մենք դա բոլորը արդեն գիտենք, հասկացել ենք։ Մեր գախնի հյուրը մտորելու եւ իր մեջ խնդիրները դասակարգելու կարիք ունի։ Միանշանակ։ Այո։ Ես միշտ իրեն ասում, կարևորը ընտանիքն է, քաղաքականությունը կսպասի։ Ես կարծում եմ, որ անձը այստեղ նորից օգտագործել էր սլակ, նա սիրում է տալ ուղություն, բայց ինքը ունի ուղղորդման կարիք։ Ճիշտ է։ Ես էլ եմ դա միշտ ասում։ Ճիշտ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ, Մարիամ։ Հոգեբանը շատ ճիշտ վերլուծեց, շատ։ Այո։ Փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը, ետևում թողնելով գաղտնի հյուրի մութ և լուսավոր կետերը։ Ես հայտարարում եմ երկրորդ փուլի ավարտը և գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Փորձագետներից մեկն ասաց, որ դուք ցանկացել եք, երազել եք ունենալ որդի, ում պիտի կոչեիք Ալեքսանդր Մակեդոնացու անվամբ։ Այդ ինձ ապշեցրեց, որովհետև ոչ թե ցանկացել եմ, այլ հիմա էլ այն տարիքում եմ, որ ցանկանում եմ ունենալ որդի, ով կկրի իմ հոր անունը Ալեքսանդր, իսկապես իմ նվիրական զգացմունքներն են, որ ես անգամ հուզվեցի եւ ես արդեն սկսեցի ավելի լուրջ վերաբերվել ձեր հաղորդմանը։ Ով ձեզ ավելի շատ դուր եկավ փորձագետներից։ Մասնագիտական գնահատական տվեց Անին հյուրերից, իմ մասնագիտական, այսպես ասած, երկփեղկվածությունը Կարենն էլ նշեց, որ այդ ճանապարհը, իմ դպրոցի ճանապարհը իսկապես շատ մի ցեխոտ ճանապարհ էր, որ քանդված վիճակում, այդ երկուսի բնորոշումները լիարժեք, կարելի ասել, ինձ թվաց, թե այդ մարդիկ ինձ ճանաչել են դեռ մանկուց։ Շատ լավ, շնորհակալություն Անի։ Հարգելի հեռուստադիտող, արչևում դեռ ամենակարևոր երրորդ փուլն է, երբ փորձագետները պիտի հասկանան, թե ով է թաքնված գաղտնի սենյակում։ Այս ժամանակահատվածում փորձագետները ուսումնասիրում էին Անի Զախարյանի կյանքը, որտի դնելով երզգայուն ունակությունները նրանք սողոսկեցին անցյալ։ Իրան տեսա թագը գլխին։ Միշտ երազել եմ միջնադարյան այդ ժամանակաշրջանում ծնվածներին։ Ապրեցին ներկայով։ Նա ունի կոնֆլիկտ որոշակի մերժվածության տեսքով մյուս սեռի կողմից, եւ ամբողջ ինքնանկարը սեռական ակտ է պատկերված։ Եվ տեղափոխվեցին ապագա։ Ինքը ամուսնացած չի։ Ինչի է ամուսնանալու։ Ես ինչ բառ։ Արջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ երրորդ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։
Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ամենաիրական հեռուստաշոուն էքստրասենսների մասնակցությամբ։ Եվ ես ազդարարում եմ 3-րդ փուլի սկիզբը։ Հարգելի փորձագետներ, ձեր առջև դրված են ծրարներ, որտեղ կա 10 լուսանկար։ Խնդրում եմ ընտրել այն լուսանկարը, ում փորձում եք բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Ժամանակը սպառված է։ Տեսնենք, տեսնենք։ Եվ այսպես, Կարեն, ես ընտրել եմ Անի Զախարյանին։ Տեսա՞ք։ Այո, բրավո։ Բրավո։ Իմ ասածը։ Ես կտա իմ հերոսին։ Ինձ նկարագրել էի։ Շնորհակալություն։ Այո, շատ ճիշտ էր։ Կարենը հրաշալի մասնագետ է, կարող եմ փաստել։ Մարիամ, ինձ թվում է առաջինը հոգեբանը կգուշակի։ Երկչուհի Արմին կամ բոլորիս հայտնի, կարծում եմ իմ տված բնութագիրը նրան համապատասխանում է։ Պաշտոնի, ես կարծում եմ հոգեբանը կիմանամ, բայց Կարենը իմացավ, Գյումրեցի։ Այո։ Այդքան եմ։ Այո։ Շնորհակալ եմ։ Գաբրիել։ Согласно увиденной картинке, так или не, Անի Զաքարյանը։ Դուք ինչու եք արել այդ ընտրությունը։ Դիմագծերը համապատասխանում է այդ պստի կարզանիկին, որ ինքը սարքել էր, ես ինչպես ասկսա, դա վարդ էր, իսկ վարդը առանց փշերի չի լինում։ Այո։ Սատվեստրիկն էլ առանց փշերի չի լինում։ Այո։ Շատ լավ է, շատ։ Շնորհակալություն։ Վահան։ Որ ասում էի, մազերը ներկացեն, չէիք հավատում։ Բրավո, 3-րդ մարտը արդեն գշակեց։ Շնորհակալություն ընտրության համար։ Ասած Հայաստանում սպասվում են փոփոխություններ։ Անի, բնականաբար Անի։ 4-րդ։ Անի, ինչու հենց նրա վրա։ Նախ եւ առաջ այստեղ բոլորը երկչուհիներ են, իսկ իմը նկարագրած կերպարը իր խրոխտ դեմքով, ահա, ինչպես ես զգացել եի տղամարդու էներգետիկան խիզախությունը եւ այն, որ նա կապ չունի երաժշտության հետ, ավելի շուտ նա կապ ունի ինչ-որ գիտությունների հետ։ Ահա։ Նայեք, եւ նրան շատ մեծ ապագա է սպասում, օր-օրի ավելի մեծ բարձունքներ։ Մեր փորձագետները կատարեցին իրենց ընտրությունը, թե նրանցից ով էր ճիշտ, կիմանանք հենց հիմա։ Ես խնդրում եմ գախնի հյուրին լքել գախնի սենյակը եւ գալ ինձ մոտ տաղավար։ Համեցեք Անի։ Ահա բոլոր մարդիկ, ովքեր փորձում են գուշակել ձեր մասին։ Այո, Անին էլ է հիմա զարմացելի երևի։ Մինչև հաղորդման այս երկրորդ փուլը, ճիշտ ասած, մտածում եմ երևի հերթական ինչ-որ նախագիծ է, եւ չէի անգամ մտածում, որ այսպեսի լուրջ մասնագետներ պետք է ներկա լինեն։ Հանձինս Կարենի կարող եմ ասել, որ դիպչեց ամենանվիրական զգացմունքներին, որոնք ես ոչ մեկի հետ չեմ կիսել։ Ալեքսանդր Մակեդոնացու հետ կապված անգամ ստիպեց ինձ հուզվել։ Անի գնահատականը լիարժեք մասնագիտական ոլորտի հետ կապված, լիարժեք անգամ այդ մեր լաբորատորիան համասարանի այդ բնորոշումը իսկապես լիարժեք։ Այո, երկու հրաշալի մասնագետներ, որ ինձ ստիպեցին իսկապես այս հաղորդմանը ավելի լուրջ մոտենալ, իսկ Վահանի ասածը, որ Հայաստանում փոփոխություններ են սպասվում, միանշանակ, որովհետև դա մեր բոլորի ցանկությունն է Հայաստանում լուրջ փոփոխություններ տեսնել, եւ ես այո, պատրաստական եմ այդ փոփոխություններում լուրջ դերակատարություն ունենալ։ Անի ջան, ես ասացի, որ Հայաստանում փոփոխություններ են լինելու եւ դու դա հաստատեցիր, բայց մոռացա մի ավելի կարեւոր բան ասել, որ մոտ ժամանակներս դու հանդիպելու ես այն տղային, որին փնտրում էիր։ Մարիամը այսօր միակներով սխալվեց ընտրության հարցում։ Պատճառը կարծում եմ նրանով էր, որ մյուս մասնակիցներին հետ կյանքում գետ մեկ անգամ շփվել էի, Անիի հետ առաջին անգամ է այսպիսի հանդիպումը։ Հոգեբանական գիտության գործիքները այստեղ հայտնվեցին ավելի սահմանափակ
վիճակում թույլ չտալով ճանաչել անձին լուսանկարից։ Կարծում եմ պատճառը անինչ ճանաչելու ուղղակի նրան որպես անձ չճանաչելն էր։ Շնորհակալ եմ Անի, որ չմերժեցիք իմ հրավերը։ Հուսամ մեր հերոստաշոուն ձեր անձնական կյանքում ոչ մի փոփոխություն չի գրանցի։ Կգրանցի այն առումով, որ ես կսկսեմ ավելի լուրջ վերաբերվել այս մասնագիտության կրող մարդկանց, որովհետև միշտ համարել եմ, որ բախտը սպերելը որն է այն ձեռք են բերում, ճակատագիրը որն է այն կերտում են, բայց ինչ-որտեղ երևի կան ինչ-որ երևույթներ, որ մեր ձեռքերում չեն և մենք պետք է ուզենք թե չուզենք, պետք է ենթարկվենք այդ երևույթներին։ Չմոռանանք, որ վերջապես սա հաղորդ մա ու շատ բաներ կա, որոնք բացահայտել եք, միգուցե սիրուն կլի կադրի մեջ, բայց ոչ այնքան սիրուն կլի մարդու համար, այսքան եմ։ Իսկ դուք, սիրելի հեռուստադիտող, ժամանակ ունեք դեռ մտածելու, արդյոք ամեն ինչ այնպիսին է, ինչպիսին մենք տեսնում ենք և լսում ենք, արդյոք մենք մենակ ենք այս երկրի վրա, ինչ գիտենք մեր մասին։ Կրկին, գործի կդնենք 6-րդ սկայարանը հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։